Գլենդելում Սուրբ Մարիա Մասպատածին եկեղեցին տոնում է հիմնադրության 35-ամյակը։ Հայրենիքից դուրս հայ համայնքների հիմնական խնդիրը մնում է ինքնության պահպանությունը, որի նպատակով էլ ամենուր հիմնվում է երկու կենսական հաստատություն՝ եկեղեցի և դպրոց։ Սուրբ Մարիա Մասպատածին հայոց առաքելական եկեղեցին հիմնադրվել է 1975 թվականին, սկզբում Չևիչեյից և Քարարթուն փողոցների անկյունում, ապա 1985 թվականին տեղափոխվել Սենտրալ փողոցի վրա, ուր բարեգործությունների շնորհիվ հնարավոր է դառնում գնել արդեն կառուցված շենքը։ Եկեղեցին վերանորոգվում է և 1988 թվականին օծվում Մեծի տան կիլիկիոս Սուրբ Պոտության Գարեգին II-ի ձեռամբ։ Այս եկեղեցին գլանդերի սրդին մեջ կառուցված և հաստատված անցնող դաստամիակներում իր ծառայական կյանքով հոգևոր աջման և ազգային լուսավորության և առաջնորդության կետրոն մահանդիսացած է, շնորհիվ իր հիմնադիրներուն, շնորհիվ իր եկեղեցական և աշխարհական սպասարկուներուն։ Եվ կտեսնեք, որ հպարտությամբ է, որ այս եկեղեցու մեջ ես կանգնած, կսեմ Փառք Աստուծո, որովհետև այս եկեղեցու պատմությունը արդեն բերջախոս վկայությունն է մեր թեմի, արևմտյան մեր թեմի ծառայական կյանքի մեջ։ Մայիսի 9-ին Գլենդելի Փալացիո սրահում եկեղեցու հոգևոր դասի հյուրերի և բարերարների ներկայությամբ տոնվեց եկեղեցու հիմնադրման 35-ամյակը։ Սա մի առիթ էր պատվելու եկեղեցու սպասավորներին ու բարերարներին, ամփոփելու կատարված աշխատանքները։ 35 տարիներ առաջ, երբ թեմը նոր կգազմագերվեր, երբ քաղաքական այլ պատճառներով մեր հայ ժողովուրդը գուկար կհաստատվեր Ամերիկայի Միացյալ Նահանգներ և հատկապես Կալիֆոռնիայի շրջանը, գարիկը կգծկացվեր, հույժ գարիկը եկեղեցի իմը և մանավանդ առաքելական Հայաստանից առաքելական եկեղեցու, որ իր շուրջ համախմբեր այս երկու հայությունը։ Եկեղեցին այսօր կենտրոնացրել է հայ համայնքը, կիրակնօրյապատարակներին և տոներին, հատկապես հարյուրավոր հավատացյալներ են այցելում։ Եկեղեցում գործում է կիրակնօրյա հայկական դպրոց, երիտասարդական և Սուրբ Գրոց սերտողական խմբակը, տիկնանց միությունը։ Ճակնակ մնելով անցյալ 35 տարիներու իրագործումներու վրա, չենք հպարտանալ, բայց չենք կարողանալ չհպարտանալ այն բոլոր ծառայություններով, որոնք մատուցված են շրջանիս հայ ազնիվ հասարակության։ Շնորհավորելով անցյալի և ներկայի բոլոր բարերարները, գնքահայրերը, հոգապարձական գազմերու և երեսփոխական գազմերու բոլոր անդամները, ինչպես նաև թեմի բարեխնամ առաջնորդ Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, գսեմ բոլորին 35-րդ տարեդարձը եկեղեցու շնորհավոր։ Եկեղեցին պատրաստ էր առաջիկա տարիներին ընդունելու հավատացյալ ժողովրդին ու ծառայելու իր համայնքին։ Անիտ Հատեպոսյան, Վարդան Իսմայիլյան, Հորիզոն հեռուստաընկերություն։